Դեկտեմբերի 6-ի սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի օրը որքան տեղամասերում բարձր է եղել մասնակցության թիվը, այնքան աճել են քվեներն ԱՅՈ-ի օգտին։ Սա հանրաքվեի վերաբերյալ Թրանսփարենսի Ինթերնեշնլ հակակոռուպցիոն կենտրոնի անցկացրած մոնիթորինգի արդյունքն է։ Եվ երբ որ մենք նորից նայում ենք այդ թվերով, այս հրապարակման մեջ դուք կտեսնեք, ինչպիսի հետաքրքիր ձևով մեծանում է ԱՅՈ-ի օգտին, եւ մյուս կողմից ոչի օգտին, այսինքն որտեղ որ ոչն է ախտել, ասենք 70% եւ ավել մասնակցության դեպքում համարյա չեք գտնի այդպիսի տեղամաս, որտեղ մասնակցությունը 70%-ն է ոչը ախտի։ Կա լուրջ կասկած, որ այդտեղ եղել են լցոնումներ եւ այլ խախտումներ, բազմաթիվ քվեարկություն եւ այլն, մեծ թվով ուրեմն քվեաթերթիկներ ավելացվել են, դրանով ապահովվել է ավելի բարձր մասնակցություն, եւ այդ մեծ թվով քվեաթերթիկները հիմնականում եղել են ԱՅՈ-ի օգտին։ Բացի այդ մոնիթորինգի արդյունքներով մի շարք անճշտություններ են հայտնաբերվել ընտրացուցակներում, մասնավորապես պաշտոնական վիճակագրական տվյալների համեմատությունը ցույց է տվել, որ թեև մշտական բնակչության թիվը նվազել է, բայց աճել է ընտրողների թիվը։ Մշտական բնակչության 85%-ը բացեն ընտրացուցակներում է, եթե ֆորմալ նայենք, իրականում ասենք դեմոգրաֆիական տվյալները շատ ավելի ցածր տոկոս, մոտ 70-72%-ից ավել չեն ցույց տալիս 18 տարեկանից բարձրերի դեպքում, այսինքն այդ արտագաղթածների, եւ այստեղ մեկ ուրիշ ռիսկ էլ կա, որը հնարավոր է լինի, որ նաեւ ֆիկտիվ անուններ լինեն, որպես արտագաղթածներ կամ մահացածների անուններ։ Մոնիթորինգի արդյունքներով 600-ից ավելի ընտրատեղամասերում գրանցվել են անճշտություններ, երբ օրինակ քվեաթերթիկների թիվն ավելի շատ է եղել, քան ստորագրությունների թիվը։ Ռեկորդսմենը 624 տեղամասն է եղել, որտեղ 96 անճշտությունների ընդհանուր թիվը եղել է 96։ Այսինքն այդ անհամապատասխանությունները 96 են եղել, եւ սա նույնպես կարող է հիմք հանդիսանալ ինչ-որ հետաքննելու, թե ինչու է այսպիսի տարբերություններ գրանցվել։ Վարուժան Հոկտանյանի կարծիքով քաղաքացիական հասարակության ու քաղաքական ուժերի ներկայացուցիչները պետք է ուշադրություն դարձնեն այս տվյալներին հաջորդ ընտրությունների ժամանակ հանրային վերահսկողությունն ավելի արդյունավետ կազմակերպելու համար։ Սրա միջոցով կարելի է հետագայում ուրեմն իսկապես ուշադրություն դարձնել հենց այս տեղամասերի վրա, այս բնակավայրերի վրա, որտեղ ունենում ենք այսպիսի պատկեր։ Հոկտանյանը տեղեկացրեց, որ մի քանի հասարակական կազմակերպություններ հայտարարությամբ են հանդես եկել նոր ընտրական օրենսգրքի մշակման մասին։ Նրանց հիմնական պահանջը ընտրացուցակների հրապարակումն է։ Արահարությունյան, Գևոր Քարոյան, Սիվիլնետ։